Վարչապետ Փաշինյանը հայտարարեց այսօր, որ մեկնելու է Մոսկվա, հանդիպելու է Ռուսաստանի նախագահ Պուտինի հետ։ Հայաստանի Եվրոպական կուսակցությունը համարում է այդ այցը քաղաքական սխալ, բարոյական տեսակետից անընդունելի, քաղաքակրթական առումով զավեշտալի եւ ամենակարևորը անհամատեղելի Եվրամիության անդամակցության վերջերս ընդունված Հայաստանի օրենքի հետ։ Գնալ Մոսկվա այն պարագայում, երբ Եվրոպան ուղիղ հորդորել է Եվրամիություն ձգտող ազգերին չգնալ, չկանգնել դահիճի կողքին, գնալ Մոսկվա այն պահին, երբ Ռուսաստանը ռմբակոծում է եւ սպանում է մարդկանց Ուկրաինայում, այնպես ինչպես օգնում էր Ադրբեջանին սպանել հայերին եւ վտարել հայերին Արցախից, գնալ այնտեղ, որտեղ շքերթին մասնակցելու են հայերին մորթող, սպանող ազերի ասկերները, նշանակում է ոչ ավել ոչ պակաս օրինականացնել ցեղասպանությունը, պատրիացիդը, եւ մենք համարում ենք սա կարմիր գիծ, որը Նիկոլ Փաշինյանը հիմա անցնում է։